Ինչ է իրենից ներկայացնում ընտանիքը։ Ըստ կաթողիկոսի եւ առհասարակ ընտանիքը հիմքն է հասարակության։ Հիմքն է ամեն բանի, հիմքն է պետության, հիմքն է իշխանության։ Այո, թուլացրեք, քայքայեք որևէ երկրի ընտանիք եւ պիտի տեսնեք այդ պետությունը կդադարի գոյություն ունենալ։ Ինչպես հեղինակն ինքներ նշում, այսօր էլ Եվրոպայից եւ Արևմուտքից հոսանքներ են գալիս։ Հեղեղներ են գալիս, որոնք հարիր չեն հային, որոնք չեն խոսում հայի մտածողության հետ, մտածելակերպի հետ, որոնք չեն համապատասխանում հայի մշակույթին։ Սակայն մենք չգիտես ինչու վերցնում ենք առանց հասկանալու մեզ պետք է թե ոչ, անհրաժեշտ է թե ոչ, ձրի բանը միայն թակարդում է լինում, ինչպես ասում է ժողովուրդը։ Այսօր աշխարհը մեզ ձրի մատուցում է նոր մշակույթ, նոր մտածողություն, որը վերցնելով մեր երդասարտությունը, մեր զավակները, աղավաղվում են, կորցնում են սեփական ինքնության զգացողությունը եւ դադարում է այն ապրումը, որ կոչվում է հայ ապրում, հայ քրիստոնյայի ապրում։ Այո, այսօր հայկական ընտանեկան վիճակը վտանգված է։ Մենք կորցնում ենք ընտանիքի մասին ոչ միայն գաղափարն ու մտածումը, այլ նաև պատկերը եւ գործողությունը, որ առկա է, ներկա է մեր կյանքի մեջ։ Նույնիսկ սովետական տարիների ընթացքին հայ ընտանիքը առանձնացել է, կարողացել է ցույց տալ իր առանձնահատկությունը, մանավանդ գյուղական միջավայրում, մանավանդ գյուղական, որտեղ մշակույթը ավելի արմատացած է, որտեղ ավանդությունը եւ պապերի ժառանգությունը ավելի գնահատված ու արժևորված է եւ կիրառված։ Սիրելիներ, այսօր կան երբեք մենք նորից մի լուրջ խնդրի առջև ենք կակնում։ Մեր հայրենիքն է կորցվում, մեր հայրենիքն է վտանգված, թե Արցախ, թե Հայաստան, նույնն են, վտանգված են, եւ ինչու, որովհետեւ ընտանեկան ամրությունը չկա, սյուները ամուր չեն, վտանգված է ինչու, որովհետեւ ինչպես հեղինակն ասաց, ժամանակին փոխանակ ամրացնեին ընտանիքները, փոխանակ պնդացնեին ընտանեկան ապրումները, ամեն մարդ ընկած էր իր շահույթի հետևից։ Եվ այսօր էլ, սիրելիներ, կորցնում ենք երկիր, բայց դրան զուգահեռ միաժամանակ արհամարում ենք ընտանեկան արժեքներն ու ավանդությունները, այն կոչելով հին, հնացած, եւ այն մարդկանց, ովքեր դեռ գնահատում են ու շարունակում են պայքարել ու պահպանել այդ արժեքները, կոչում են հին մարդիկ, անպետք մարդիկ այսօրվա մտածողության համար։ Չարաչար սխալվում են, որովհետև այդ խնջույքի մեջ է արյունահեղությունը, գինու փառատոնի մեջ է, գարեջրի փառատոնի մեջ է, եւ մնացած այդ չագերտավոր փառատոնների մեջ է, որ փոխանակ ընտանիքը արժևորվի, փոխանակ ընտանեկան կյանքին նայվի, կրթությանը նայվի, առաջ ընթացին նայի, հայ երդասարտի, հայ տեսակի եւ պատանու, սովորեցնում են փառատոն անել, փառատոն անել, զուտ խմիչքը հրամցնելով, հետո ինչ եք հրամցնելու, հետո ինչ եք տալու այն երդասարտին, որ վաղվա հայ ընտանիքը պիտի ձևավորի, հարց է։ Եվ այսօր, սիրելիներ, մենք բոլորս այդ վտանգի առջև ենք։ Քրիստոնյական ընտանիքը հիմքն է Հայաստանի հանրապետության, անկախության եւ պետականության։ Զորացնենք մեր ընտանիքները, ուշ չէ, ստապվենք, արթնանանք, թափտանք մեզ, ցնցում ապրենք, մենք մեզ ցնցենք, որ օդարը չցնցի, ուրիշը չցնցի, մենք մեզ ցնցենք, արթնանանք թմբիրից եւ տեսնենք, թե ինչ ենք կորցնում, ինչի առջև ենք կակնած։ Ընտանիք ենք կորցնում, մի մեծ ընտանիք, որ կոչվում է հայ ժողովուրդ, հայ ազգ, մի ընտանիք, որ սահմանավորված է Արցախով եւ Հայաստանով։ Հետո ինչ ենք լինելու, ուր ենք լինելու, ինչպես ենք լինելու, այն ժամանակ կողբանք, կերկենք, կլացենք, կհորինենք բանաստեղություններ ու երկեր կորսվածի մասին եւ նորից կապրենք այդպես, կորցնողի հոգեբանությամբ, մինչեւ որ մի լույս նորից բացվի, մի փոքր առաջ գնանք եւ շահենք ինչ որ մի բան մեր հայրենիքից եւ նորից նույն անտարբերությամբ եւ անփոփոխությամբ գնանք դեպի նորանոր կորուստներ, քավլիցի
Այդպես չպետք է լինի։ Եթե այսօր յուրաքանչյուր հայ հետևողականորեն մտածի իր ընտանիքի մասին, յուրաքանչյուր հայ ծնող մտածի իր զավակի դաստիարակության մասին, իր կրթության մասին, յուրաքանչյուր հայ զավակ հասկանա ու գնահատի այն ընտանիքը, այն տունը, որտեղ ինքը ծնվել, մեծացել, ապրում է, սնվում է, դաստիարակվում է, կրթվում է, թողնենք բոլոր տեսակի այդ գադջետները, չգիտեմ, սոցցանցերը եւ այլն, մի փոքր ավելի շատ ժամանակ տրամադրենք մեր զավակներին, մի փոքր ավելի շատ խոսենք մեր զավակների հետ, իրենց կյանքի մասին, նրանք ձեզ են սպասում, սիրելի ծնողներ, նրանք ձեր կարիք ունեն, ձեր խոսքի, ձեր շփման, նստեք, խոսեք, կերտեք, դաստիարակեք, սովորեցրեք, չգիտեք, մոռացել եք, կարդացեք, ընթերցեք եւ վերհիշեք ձեր հայ տեսակի ինքնության մասին, որպեսզի ձեր զավակը չկորի, երկու կոպեկ ավել դրամ շահելով չէ կյանքը, տուն շինելով չէ կյանքը, սառը քարի մեջ ոչ մի բան չի կարող լինել, ջերմությունը ընտանիքից է։ Այնպես որ այսօր մեր սիրելի հայրապետը այդ մասին էր խոսում իր գրքի մեջ, ասելով, որ այդ ընտանիքն է հիմքը ամեն բանի, ամեն բանի։ Հետևաբար մեր առաքելությունն է զորացնել ընտանիքները, եկեղեցնել մի մեծ ընտանիք, սիրելիներ, պիտի զորացնի թե իրեն և թե ձեզ, որպես այդ ընտանիքի անդամներ, որովհետև ամենակարևոր բանը թերևս գոնե ինձ համար և իմ նման մտածող մարդկանց համար հավատքն է, եկեղեցական կյանքի հավատքն է, եկեղեցու ընտանիքի տված հավատքն է, հույսը և սերը, այլ կերպ ասած, աստվածապաշտությունը։ Եվ որպեսզի մեր ընտանիքները ամուր լինեն, մենք ոչ միայն մշակութային և ազգային սովորություններով պիտի զորացնենք մեր ընտանիքը, այլ նախ և առաջ մեր ընտանիքները պիտի հաստատվեն հավատքի, հույսի և սիրո մեջ, աստվածապաշտության մեջ, աստված ճանաչողության մեջ, որովհետև ընտանիքը հաստատվում է այնտեղ, որտեղ Աստված է հաստատվում։ Դրախտը դրախտ էր, որտեղ Աստծո ներկայությունը ուներ։ Ադամն ու Եվան միասին էին և այր ու կին էին, որովհետև Աստված հաստատեց իրենց միությունը։ Ծնողներ, զավակ եք ունեմ, որովհետև Աստված է օրհնում ձեր պատգամավորությունը։ Հետևաբար, սիրելիներ, շրջվենք դեպի Աստված, դառնանք դեպի Աստված, հանուն մեր ընտանիքների, հանուն մեր հոգևոր բարոյական կեցվածքի ամրացման, հանուն այն ուժի, որ մեր մեջ կարող է դնել Աստված, անկախ այն հանգամանքից, թե ինչպիսի վերջին շրջանում ինչպիսի ճանապարհ ենք անցնում, զորացնենք ինքներս մեզ Աստծո ներկայությամբ, եւ Աստված պաշտությունը մեզ տանելու է միության, ամբողջականության եւ ամենակարևորը եղբայրասիրության, որ այսօր թուլացած է։ Ուրեմն մեր ընտանիքները այս ամեն ինչի վրա են, եթե զորացնենք, դեռ ճանապարհ ունենք շտկելու, ամրացնելու և առաջ շարժվելու, եթե ոչ, կկուրանանք և կկորցնենք նաև այն, ինչ որ կարծում ենք, թե ունենք։ Աստված օրհնի ձեզ բոլորից, սիրելիներ։